Շարունակում ենք մեր աշխատանքը, շարունակում ենք այն հարցազրույցով, մեր հյուրն է ռազմական փորձագետ, ապրի Արմենիայի գիտաշխատող Լեոնիդ Ներսիսյանը, բարև ձեզ, պարոն Ներսիսյան, շնորհակալ եմ, որ հյուրն կարեցիք մեզ մոտ. Պաշտպանության նախարար Պապիկյանը, անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը գտնվում են, ուզում եմ ասել, հյուսիսային Փարքաստո, ոչ Հարավային Կորեայում. Միանգամից հարց է առաջանում այցի նպատակների մասին, աշխատանքային այց է, որտեղ մենք գիտենք, որ Հարավային Կորեան բավականին լուրջ պոտենցիալ ունի և այդ թվում է պաշտպանական ոլորտում և բավականին լուրջ զինատեսակներ է արտադրում։ Ըստ ձեզ այդ այցի նպատակները որոնք են, եթե մենք փորձենք համադրենք այն նոմենկլատուրայի հետ զինատեսակների, որը արտադրվում է Հարավային Կորեայում։ Ինձ թվում է, որ այս պահին դեռ երևի շուտ է խոսալ կոնկրետ նոմենկլատուրայից, որտեղ այս պահին մենք ոչ մի ռազմական հարաբերություններ այդ ոլորտում Կորեայի հետ չենք ունեցել։ Եթե այդ հարաբերությունները ստացվի կառուցել, դա ինձ թվում է ինչ-որ ժամանակ կտևի ու մենք կարող ենք մենակ այս պահին ոնց որ գուշարկել, կարող է հենց այս այցը այդ քայլերից մեկ առաջի, որ արվում է։ Այս պահին Կորեան իսկականից շատ աճող խաղացող է, ես կասեի օրինակի համար Գերմանիայից իրանք շատ ավելի այս պահին հետաքրքիր են, եթե համեմատություն անենք, ինչն է տարբերում շատ եվրոպական երկրներից Կորեային, իրանք մեծ քանակությամբ արտադրել են կարում զենքն ու զինամթերքը։ Օրինակի համար ամենաֆանտաստիկը Պոլշայի պայմանագրերն են Կորեայի հետ, թվերում թեթև կարող է ճշգրտությունը չհերիքի, բայց եթե չեմ սխալվում 1200 մենակ K2 տեսակի տանկա Պոլշան գնել այս պահին Կորեայից ու կստանա այդ ամեն ինչը մոտավորապես 2030 թիվ, մինչև 32, որը բավականին բարձր տեմպեր են 100 տանկ տարին։ Ասենք նույն Գերմանիան այդտենց պատվերը կարող է մինչև 2040 թիվ օրինակ։ Այսինքն այնպեսի կարողություններ չունի արտադրական։ Այո, որովհետև շատ տարիներ իրանց տեղական բանակը չէր մեծ պատվերներ չէր անում, շատ եվրոպական երկրներ, հենց Գերմանիան ամենալավ օրինակն է, փորձում էր տենց ընտրել ում վաճարի, ում չվաճարի, որ երևի լավ է բնականաբար, բայց այդքան էլ լավ չի անդրադարձել իրանց կարողությունների վրա, օրինակի համար եթե ամերիկացիները Սաուդի Արաբիային ամեն ինչ վաճառում էին, ինչ որ Սաուդի Արաբիան ուզում էր, գերմանացիները շատ պայմանագրեր չեղարկեցին, ասելով, որ դա ավտոկրատ երկիր է ու մենք համարում ենք, որ իրանց պետք չի զենք ու զինամթերք վաճառել, իսկ խոսքը գնում էր, ասենք, մի քանի տասնյակ միլիարդի մասին։ Նույն Պոլշան գնել է 200 հատելի ահավոր թվեր են, մեծ Հայմերսի նման Հարավային Կորեական հարթիռային օրինակ համալիր, գնել է համարյա 1000-ատ ինքնագնաց թնդանոց կայինը, Հնդկաստանը 300-ատ թնդանոց կայինը հավաքելով Հնդկաստանում, այստեղ թվերը լուրջ թվեր են, որոնց հետ Եվրոպայի մեծ մասը երկրների չի կարա համեմատվել այս պահին։ Մի քիչ մոտիկա Ֆրանսիան, Ֆրանսիան մի քիչ համել ավելի լայն ծավալի, ավելի լայն նոմենկլատուրա էլ ունի, ասենք միջուկային զենքել են կարում արտադրել օրինակի համար, բայց այդ քանակությամբ, էֆեկտիվությամբ, որակի առումով Կորեան այսօր ոչ մի երևի եվրոպական խաղացողից հետ չի մնում։ Ես ինչու էի հարցի մեջ նշում նոմենկլատուրան, ուղղակի ես ուզում էի հասկանալ եւ հարցը ձեզ ուղղակի որպես ռազմական փորձագետ, քանի որ դուք գիտեք մոտավորապես Կորեայում ինչ զենքեր են արտադրվում եւ գիտեք մեր կարիքները, մեզ ինչ է պետք։ Մենք ինչ, մեզ ինչ է պետք, ինչ մենք չունենք, որ կարող ենք Կորեայից բերել։ Կորեան արտադրում է համարյա ամեն ինչ։ Այս շուտով կործանիչ էլ կարողանա արտադրել, մի քանի տարուց արդեն տենց բավականին լավ պատրաստության հասել է։ Ստեղ հակաօդային պաշտպանության հարցերը միշտ սուր են կանգնած մեր համար, ինձ թվում է, որտեվ համտեղից, ասենք, այդքան
շատ չեր նոր եւ մոդեռն զենքն ու զինամթերքը այդ ոլորտում մինչև 20-ից հետո էլ ու 22 թվիցի միջայլոց նաեւ բավականին մեծ կորուստներ ենք ունեցել հակաօդային պաշտպանության մեջ ու այսօր մենք բաց աղբյուրներից գիտենք մենակ հնդկական համալիրների մասին, ակաշի մասին, որ գնում են մեկ էլ մեմորանդումի ֆրանսիական պեզերկաների միստրալ, որը բնականաբար շատ ավելի քիչ է, քան մեզ պետք է։ Մենակ երկու կատեգորիայով այդ հարցը չի լուծվի, մենք ունենք ակաշը, որ միջին հեռավորությունների մասին է, ունենք միստրալը, որ ամենակարճ հեռավորությունների համարն է, անգլերենից որ թարգմանենք very short range, շատ կարճ հեռավորության հակաօդային պաշտպանություն։ Կորեան ունի որոշ էքսպերտիզ այդ բանի, այդ տարբեր ձևաչափի հակաօդային պաշտպանության համալիրների կառուցման, նաև ինչն է հետաքրքիր, լավ, ասենք լավ տարիներին, երբ որ Ռուսաստանը հենց բոլորի հետ նորմալ հարաբերություններ ուներ, օրինակի համար այս 300-400-ի տեխնոլոգիաների տրանսֆերեր արել Հարավային Կորեա, որտեղ կա մի հատ համալիր, որը շատ նման է ռուսական S-350 համալիրին, բայց ավելի որակյալ, ոնց որ էլեկտրոնիկայով, որը Հարավային Կորեան է արտադրում։ Տարբեր տենց օպցիաներ կան, բայց մենք այս պահին, ես մի հատ էլ ուզում եմ նշեմ, որ ես չեմ կարծում, որ այս պահին այս գործողումը կարող է վերջանա միանգամից ինչ-որ տենց մեծ ֆանտաստիկ պակետով պայմանագրերի։ Ես շատ կզարմանայի, ասենք ուրախանամ, եթե ես սխալվում եմ, բայց քանի որ մենք չենք տեսել բարձր ակտիվություն այդ երկրի հետ կապված նախկինում, ինձ թվում է, որ ասենց այդ դեռ մի 2-3 հատ էլ կարող է պետք լինի։ Համել մի հատ ուրիշ խնդիր կա, որ կարող է խանգարի, այդ այն է, որ Հարավային Կորեան Թուրքիայի հետ շատ մեծ համագործակցություն ունի եւ ունենալու է եւ ունեցել է։ Ես կարող է իրանք որոշեն, որ մեկը Հայաստանի հետ ուզում են աշխատեն, բայց կարող է նաեւ Թուրքիայից էլ ինչ որ ճնշում լինի, որ ասենք, եթե դուք մեր հետ այսքան գումարի համագործակցում եք, այն փոքր ինչ որ պայմանագրերի հետևից Հայաստանի հետ պետք չի ընկնել։ Դու կարծում ես, որ այս ներկա փուլում թուրք-ադրբեջանական հարաբերությունները դրա հնարավորությունը թողում են մակարդակը։ Ինձ թվում է դեռ երևի թողում են, չեմ կարող հաստատ ասել, որտեղ ստեղ Կորեայի դիրքորոշումն էլ է շատ կարևոր։ Ինձ չի թվում, որ Թուրքիան կարա հրաժարվի Կորեայի հետ համագործակցությունից, նենց չի, որ այսօր բոլոր երկրները Թուրքիայի հետ ուզում են այդքան խորը համագործակցեն։ Օրինակ, ամենալավ օրինակները այդ ասենք Ալթայի տանկն է թուրքական, որը այդքան էլ թուրքական չի, եթե խորանանք, հենց կա երկուսի ոնց որ localized մի քիչ տեսակն է ինքը։ Դրա համար տենց մեծ ինչ-որ ձևաչափի պրոյեկտներից ոնց իրանք կարան հրաժարվենք, ես չեմ պատկերացնում, նույն այդ կան գործանիչը 5-րդ սերունդի, որ ռեկլամ են անում հիմա Թուրքիայում ակտիվորեն, ինքը էլի շատ մեծ դեր է խաղում Հարավային Կորեան այդ պրոյեկտի մեջ։ IT շրջանակներում նախարար Պապիկյանը մասնակցել է պատասխանատու արհեստական բանականություն ռազմական տիրույթում գագաթնաժողովի բացման արարողությանը, խոսքը գնում է միջազգային մեխանիզմերի նախաձեռնումն է տրամաբանությունը այս համաժողովի վերահսկելու արհեստական բանականության կիրառումը ռազմական տեխնոլոգիաներում եւ մարտական գործողությունների վարման ընթացքում։ Կարծես թե այս հայտարարությունը պաշտպանության նախարարության ձեր վարկածն է ամրապնդում, որ սա ավելի շատ ճանաչողական երևի այց է, որովհետև որքանով ես հասկանում եմ, մենք այս բնագավառում դեռ անելիքներ չունենք, թե ես սխալվում եմ։ Որ բնագավառում AI-ի, այո, ռազմական չունենք, ունենք, բայց դրա մասին շատ չի խոսվում, ինչ Հայաստանը ինչ այդ ոլորտում ակտիվություն ունի, բայց դենց չի, որ ոչ մի բան չկա այդ ոլորտում։ Այդ ոլորտում հիմա բոլոր երկրներն են ինչ-որ չափով արդեն ներգրավված, ու
թեման կոնֆերանսի շատ մոդայի կա, ճիշտն ասած, շատ տենց հիմա շատ տեղերում են այդ հարցերը քննարկում, հենց այդ համանախագումները, որը ես ճիշտն ասած չեմ հավատում, որ երբևիցե լինելու են, բայց ես դա եմ ասում, որքանով է սա կիրառական։ Շատ կիրա, հենց այս կոնֆերանսի թեման այդքան կիրառական չի, բայց քանի որ ինքը հայփ թեմա է, պետք է լինել տենց տեղեր, հենց ծանոթություններ, կապեր, հիմա կոնֆերանսը, ասենք, մի քանի 2 ժամով է, ասենք, օրինակի համար այցելություն է եղել կամ մնացած, ասենք, 2-3 օրն էլ կարող է ավելի հետաքրքիր հանդիպումներ այնտեղ լինեն։ Շատ կարևոր կլինի տեսնել, թե ինչով է հանդիպումը կվերջանա, օրինակի համար Հարավային Կորեայի պաշտպանության նախարարի հետ կհանդիպի Հայաստանի պաշտպանության նախարարը, թե ոչ, եթե այդ հանդիպումը լինի, դա ավելի ոնց որ հետաքրքիր կողմից այս այցը ցույց կտա։ Եվս մեկ բավականին հետաքրքիր իրադարձություն, Բաքվում ԱՄՆ դեսպանատոնը հայտնում է, որ սեպտեմբերի 6-ին, 7-ին Բաքու կատարած այցի ընթացքում պաշտպանական հետախուզական գործակալության Եվրոպա, Եվրասիա տարածաշրջանի կենտրոնի ղեկավար Պատրիկ Պրիորին հանդիպել է Ադրբեջանի նախագահի օգնական Հիքմետ Հաջիևին և քննարկվել է ԱՄՆ-Ադրբեջան երկկողմ և անվտանգության ոլորտում համագործակցությունը։ Ըստ ձեզ, հաշվի առնելով վերջին Պուտինի այցը Ադրբեջան, ինչ համատեղ անվտանգության մասին, ինչ անվտանգային հարցեր կարող են քննարկել ԱՄՆ-ն և Ադրբեջանը, նաև շատ հետաքննիշական է, որ Բաքվից որևէ տեղեկատվություն չի հրապարակվել այս հանդիպման արդյունքներով։ Պետք է միանգամից նշել, որ Ադրբեջանը Պուտինի հետ հանդիպումը, բայց մինչև հիմա էլ փորձում է երկու աթոռի վրա նստել, նենց չի կարելի ասել, որ իրանք լրիվ խզել են իրանց հարաբերությունները ԱՄՆ-ի կամ Եվրոպայի հետ, մի քիչ ոնց որ ավելի դեպի ռուսական աթոռ են շարժվել, բայց ասենք 60-40-ի է դարել էլի, օրինակե որքան 70-ը։ Ինչ? Հետույքի մի մասը դեռ մի աթոռ։ Այո, այո, մի քիչ ավելի են կոմա ծրվել, բայց ասել, որ արդեն մի աթոռից մյուսն են նստել, չէ, տենց չի այս պահին։ Այստեղ, քանի որ հետախուզական այցեր, հետախուզության այցեր, այստեղ կարող է ոչ էլ Ադրբեջանի հետ խոսալու են տեղեկել, դա էլ շատ հաճախ տենց տիպի այցեր լինում են, հենց Պուտինի այցից հետո, օրինակ, ինչ-որ մեսիջներ են եկել ստանալու, օրինակ, ռուս-ուկրաինական պատերազմի հետ կապված, տենց բան էլ կարա շատ հեշտությամբ լինի, կարող է անդեր Ռուսաստանից էլ ամարտ եղել, որի մասին չեն ասել, իրանք հանդիպել են, խոսացել են, որովհետև Բաքվում արդեն մի քանի մի շարք հանդիպումներ եղել են, օրինակի համար Ռուսաստանի ու ԱՄՆ-ի շտաբի պետերի միջև, ու դրա մասին բացել է գրվել, բնականաբար Ադրբեջանը ստեղ ընդամենը տեղ էր, որտեղ իրանք հանդիպել էին, քանի որ Ադրբեջանը այն երկրներից էր, որ հետույքը լավ էր կարում պահել երկու կողմից էլ, գոնե այն ժամանակաշրջանում։ Հիմա ստեղ մենք կարող ենք շատ հեշտությամբ տենց ինչ-որ պատմություն էլ ունենանք, անպայման չի, որ հենց եկել են Ադրբեջանի հետ լուրջ բաներ քննարկելու։ Համ էլ դες այս տիպի այցերի պրես ռելիզները միշտ էլ մոտավորապես նույն ինչ-որ կոնտենտ են պարունակում, ինչ պտի ասեին, եկել են Ադրբեջանի ինչ-որ ստիպել խաղաղության պայմանագիր ստորագրեն կամ եկել են Ադրբեջան, որ Ուկրաինայի մասին ռուսների հետ քննարկում անենք, չեն ասի այդպես բան երբեք, դրա համար մենք մենակ կարող ենք մեր հետախուզությանը հարցնենք, թե իրանք ինչ գիտեն այդ այցի մասին։ Մեր հետախուզությունն էլ չի ասի։ Նորմալ է։ Տեսեք, պարոն Ներսիսյան, Ռուսաստանի Ուկրաինայի ներխուժման պատճառներից մեկը, ամենայն դեպս, որ հնչեցվում էր, դա Ուկրաինայի դեպի ՆԱՏՕ շարժն էր, նպատակը դառնալ ՆԱՏՕ-ի անդամ։ Հիմա Ռուսաստանի քթի տակ Ադրբեջանում Թուրքիան կառուցում է ՆԱՏՕ-յական բանակ։ ՆԱՏՕ-ի անդամ երկիրը կառուցում է ՆԱՏՕ-յական բանակ։ Սա ռուսները ինչի անհանգստացնում։ Ես հին հարց է արդեն բավականին, ինձ թվում է, այդ 2020 թվականից արդեն 4 տարի է։ Այո, բայց շարունակվում է, չէ՞։ Ես ինձ կարամ ասեմ, իրանք մինչև 2020 թվականը էին կառուցում ՆԱՏՕ-յական բանակ Ադրբեջանում, կարելի ասել, եթե բոլոր ուսումնական
ինստիտուտները բոլորը ՆԱՏՕ-ի ՆԱՏՕ-ի թուրքական սպეციფიկայով ստանդարտով էին զորք սովորացնում ու երևի սպայերի կեսը ադրբեջանական Թուրքիայում սովորել են գոնե ինչ որ մի ժամանակաշրջան հիմա այդ ավելի ինտենսիվ է բայց Թուրքիայի նկատմամբ էլ Ռուսաստանի դիրքորոշումը նույնը չի ինչ որ ՆԱՏՕ-ի եթե մենք տենց վերցնենք Թուրքիայի հետ Ռուսաստանը փորձում է մենակ զարգացնել հարաբերությունները կա տենց ոնց որ մի մասը փորձագետների կարծում է որ փորձում են Թուրքիային ՆԱՏՕ-ից հանել տենց ձևի ինչ որ առաջարկներով ինչ որ որ Թուրքիան կարողա լինեն հետաքրքիր, բայց ինձ թվում է, որ դա ոչ մի պերսպեկտիվ չունի, ճիշտ ասած։ Մի անգամ շատ ավելի մեծ օգնությամբ Սովետը, հələ Քեմալ Ատաթուրքին մոտեցավ, բայց այդ օգնությունը Թուրքիան ստացավ ու գնաց ՆԱՏՕ դրանից հետո, ինձ չի թվում, որ հիմա որևէ ուրիշ սցենարիո կարա լինի։ Պարոն Ներսիսյան, BRICS-ում Հայաստանը ինչ է փնտրում ես ձեզ։ Ամենաբարձր մակարդակով մասնակցում ենք այդ սամիտին։ Ես ճիշտ ասած չգիտեմ ինչը Հայաստանը փնտրում այնտեղ, բայց եթե վերցնենք Հայաստանի շահերից, միակ շահը Հայաստանի կարա լինի BRICS-ի այցելությունից, եթե մեր վարչապետը հանդիպի Հնդկաստանի վարչապետին Նարենդրա Մոդիին այնտեղ։ Եթե դա կատարվի այդ ժամանակ ես կասեմ որ երևի իմաստ ուներ այնտեղ գնալ որտեղ մինչև այս պա մենք չենք ունեցել ուղիղ ինչ որ լուրջ հանդիպում Հնդկաստանի եւ Հայաստանի վարչապետների եթե ոնց որ մենք այդ սամիտը օգտագործենք հնդկական թրեքը մենակ զարգացնելու համար ես կհասկանամ այնտեղ գնալու գոնե ինչ որ մասամբ իմաստը Եթե դա չլինի, այդ ժամանակ ինձ թվում է, որ ոչ մի հետաքրքիր էլեմենտ Հայաստանի համար այնտեղ չի լինի։ Ժամանակին շատ էր խոսվում, իհարկե ոչ պաշտոնական մակարդակով, Հնդկաստանի ցանկության մասին ընդլայնել Հայաստանում սեփական ներկայությունը, խոսքը գնում էր այդ թվում նաև ռազմաբազա հիմնելու մասին։ Երևի դուք եք լսել այդ խոսակցությունները։ Ըստ ձեզ որքանով է սա համապատասխանում իրականությանը եւ եթե դա իրոք այդպես է ինչու մենք չգնացինք այդ քայլը ես կարամ ասեմ որ գոնե 99% ոնց որ ճշգրտությամբ որ որևէ օֆիցիալ առաջարկ տենց երբևիցե չի եղել ու ինձ չի թվում որ ինչ որ լուրջ աղբյուր դրա մասին երբևիցե բանը ասել կամ գրել տենց քննարկումներ էքսպերտային ինչ որ մակարդակում եղել են երևի Հայաստանում էլ են տենց մտքեր ինչ որ եղել որ հեսա Հնդկաստանը կգա այդտեղ ռազմաբազա կբացի Հնդկաստանում էլ ասենք որոշ ուղղային կենտրոններում ասենք մարդիկը որ շատ են ուզում որ Հայաստանի հետ զարգանան ավելյալ հարաբերությունները կարողա տենց ինչ որ մտքեր միտեղ ստեղ ընդեղ ասած լինեն, բայց դա օֆիցիալ մակարդակում ես երբևիցե չեմ տեսել ու չեմ էլ կարծում, որ մոտակա գոնե 1-2 տարվա մեջ մենք ռեալ դա կունենանք սեղանին։ Եվս երևի թե վերջի հարցը, պարոն Ներսիսյան, որը գնալով ստանում է նոր ակտուալություն, Ռուսաստանի 102-րդ ռազմաբազան Հայաստանում ում անվտանգությունն է ապահովում։ Իրա անվտանգությունը ինձ թվում է հենց ռազմաբազան իրա ռազմաբազայի անվտանգությունը եթե կարճ ասենք ինձ թվում է որ այս պահին եթե արդեն հայ-ադրբեջանական սահմանից էլ են ռուսական զորքերը դուրս եկել ոնց մենք գիտենք ռեալիստիկ եթե նայենք այդ ռազմաբազան ոչ կամք ունի, ոչ ուժ ունի, ոչ էլ Ռուսաստանը այսօր ուզում է, որ ինքը պաշտպանի Հայաստանը ու այդ մի բրիգադ զորքը, որ այնտեղ կա, եթե ասենց մոտավորապես ասենք, ինքը երբեք ուղիղ պատերազմի մեջ Թուրքիայի հետ չի կարա որևէ գործոն լինի։ Ու եթե առաջ գոնե կար այդ
Ռուսաստանը երկրորդ բանակն է աշխարհում, ինչ որ այդ խոսակցությունները, այդ որ դրոշը այնտեղ դրած էր, ինչ որ դեր ուներ, հիմա այդ էլ արդեն այդքան կարևոր չի էլի առաջվա նման, հատկապես երբ որ ռուս-ուկրաինական պատերազմն է գնում, երբ որ ուկրաինական բանակը այսօր Ռուսաստանի տարածքում, հատկապես երբ որ Թուրքիան կարևոր երկիր է Ռուսաստանի համար իրենց տնտեսական հարցերը լուծելու համար, լավ է, դեպքում ինչի են իրենք այստեղ մնում, որովհետև այստեղ մնալով իրանք Հայաստանը կարում են իրանց օրբիտայում գոնե մասամբ պահեն դեռ, ու որովհետև այն պայմանագիրը, որ ունենք, այդքան հեշտ չի խզել, դա հնարավոր է բնականաբար, բայց մենք ունենք հանգամանքը, որ Հայաստանը վախում է, այս ինչքան հասկանում եմ այդ հարցը լուծելուց, թե չէ, եթե մենք փորձենք տրամաբանել, այդ հարցը արդեն վաղուց պետք է լուծվեր, եւ ամենից մեր շահերն են դա պահանջում, գոնե ուշ հապկի հարցը կարելի էր արդեն լուծած լինել, ասենք հապկի հարցը ավելի շատ հռչակագրային է, որովհետեւ հապկը գետնի վրա չկա, իսկ 102-րդը այս գետնի վրա է, չկա, դրա համար ավելի հեշտ է իր հարցը լուծել, բայց դա նկատի ունեմ, հապկի հարցն էլ չի լուծվել էլի, ավելի շատ ավելի հեշտ հարցը, լավ, այսպես ասեմ, ի՞նչն է ավելի կարևոր, ոչ թե հեշտ, այլ կարևոր 102-րդ բազան դուրս գա այստեղ, թե հապկից մենք դուրս գանք, կարևորը որ բազան էլ չլինի, հապկն էլ չլինի, ու դրա տեղը ինչ որ մի ուրիշ բան լինի, չէ, դա էլ արդեն գնացինք ինչ որ ֆանտաստիկայի պատմությունների մեջ, այդ մեր ցավոք սրտի Հայաստանից գախված չի այտենց գլոբալ հարցերը, թե որ երկիրը կլինի կամ չլինի, Հայաստանում չլինի, ես նկատել եմ, հա, հայ, ես սխալ հասկացա, Հայաստանում չլինի, Հայաստանում չլինելու համար ամենադժվար կառույցը բազան էլ չի, ոչ էլ հապկն է, դա եվրասիական տնտեսական միությունն է, որովհետև եթե մենք համեմատենք օրինակ համար նույն հապկի հետ, եթե հապկը դա թուղթ է, որի տակ կարելի է ասել համարյա ոչ մի բան չկա, իսկ հիմա որևէ բան չկա, այնտեղ մենք ռեալ թվեր ունենք ու ռեալ օրենքներ ունենք, ռեալ ունենք աշխատողներ ու բիզնեսմեններ, որ 10 տարի է սովորել են այդ ձևաչափով աշխատել, ու այդ շատ ավելի ծանր հարց է լուծելու համար։ Շատ շնորհակալ եմ ձեզ, պարոն Ներսիսյան, մեր հյուրներ ռազմական փորձագետ, ապրի Արմենիայի գիտաշխատող Լեոնիդ Ներսիսյանը, մենք շարունակենք մեր եթերը կարճ դադարից հետո։